Շնորհակալություն, հարգելի խորհրդարան, սիրելի հայրենակիցներ։ Վերջին երկու օրերին խորհրդարանի դահլիճում ընթանում է մի գործընթաց, որը պետք է պարզաբանվի վերջապես։ Պետք է հասկանանք, թե իրականում ինչի արդյունքում, ինչի հետևանքով տեղի ունեցավ այս պոլեմիկան, և եթե անկեղծ լինենք, ապա ազդեցության գործակալների փնտրտուքը ազգային ժողովի դահլիճում սկսվել է ոչ երեկ։ Ինչևէ, որպեսզի իրականում մեզ համար և մեր հայրենակիցների համար պարզ դառնա, թե ովքեր են ազդեցության գործակալները, որովհետև իշխանական թևը մեղադրում է ընդդիմությանը, ընդդիմությունը մեղադրում է իշխանությանը, վերջին հաշվով շատ կարևոր է ընկալել, թե ով է ազդեցության գործակալ առհասարակ և ինչ է դա բնորոշումով։ Դա կոնկրետ շահին ծառայող հանրային գործիչներն են, որոնք ունեն ճանաչելիություն, որոնց լսում են, որոնց ընթերցում են, նրանց վարկաբանությունը, տարածած նարատիվները, ընտրված թիրախները, օգտագործած բառամթերքը և այլն ծառայում է արդյոք տվյալ պետության ազգային պետական շահին, թե ծառայում է այլ պետության, օտար պետության շահին։ Պետք է տարանջատել հավաքագրված իրական գործակալներին ազդեցության գործակալներից, որտեղ ի վերջո ազդեցության գործակալները ինչ-որ մի պահից, եթե դրանք ծառայում են օտար պետության շահին, հավաքագրվում են այդ պետության կողմից։ Ոնց էլ որ պտտեսնենք, ի վերջո առանցքը մնում է հայկական շահը։ Արդյոք հայկական շահին են ծառայում հանրային գործիչները, թե ոչ։ Օրինակ, եթե օրինակ ընդդիմության համար Արցախը դա հայկական շահի կարևոր հենասյուներից մեկն է, ցեղասպանության միջազգային ճանաչումը հայկական շահի ամենակարևոր հենասյուներից մեկն է, Թուրքիայի հետ զգուշավոր բավական զուսպ հարաբերությունները և Թուրքիան որպես բարեկամ չընկալելու կոնտեքստը և այլն, դա ևս հանդիսանում է հայկական շահի հիմնարար սկզբունքներից մեկը, ապա իշխանության համար Արցախը մեծ հաշվով տեղավորվում է, որ Արցախը խնդիր է եղել, որպեսզի մենք կարողանան զարգացնենք հարաբերությունները, որպեսզի բացենք կոմունիկացիաները, որ պետք է լուծել այդ հարցը կարգավորել, կուզեք ազատագրված, կուզեք օկուպացված, կուզեք գրավյալ, այսպես ձևակերպումներով, կամ միգուցե կա այսպիսի դիսկուրս, որ Սերգոն լավ չի ապրելու, քանի դեռ չի լուծվել Արցախի հարցը։ Եվ կա մեկ այլ դիսկուրս, որ ասում է, որ ոչինչ էլ չենք զիջելու, 100 տարի զարգանալու ենք։ Դա երկու հիմնական կոնցեպտ է, որը երկու շահերի տիրույթում է։ Եթե նպատակ ունենք պարզել տվյալ սուբյեկտը հանդիսանում է ազդեցության գործակալ, թե ոչ, պետք է վերցնենք տվյալ սուբյեկտին իր հանրային գործունեության ամբողջ ժամանակահատվածը, վերցնենք A-կետից B-կետը և հետևենք նրա կողմից հանրային գործնեության ընթացքում ծավալած դիսկուրսը, նարատիվը, թե ինչի մասին է խոսել այդ մարդը։ Եվ հետագայում ստանալով դա իրականացնելու հնարավորություն, ինչպիսի գործողություններ է կատարել այդ նարատիվների կյանքի կոչման համար։ Օրինակ, ընդդիմության համար Թուրքիան, Ադրբեջանը սպառնալիք են, վտանգ, հնարավորություն չկա, որտեղ նրանց մտքում Հայաստան պետություն, հայ մարդ և այլն, չկա այդպիսի բան այս տարածաշրջանում։ Դրանց համար մենք չպետք է լինենք, մենք այդպես ենք մտածում ամենայն դեպս։ Իշխանության համար դա հնարավորություն է, այնտեղից ներդրումներ կգան, ֆինանսներ կգան, փող կաշխատենք, համոզել են մարդկանց, որ Թուրքիայից ամանը բացենք, հարցը կարգավորենք, լավ կապրենք և այլն, կգան տուրիստներ, կբուժվեն Գյումրիում և այսինքն դա տարբեր կոնցեպտների մոտեցումներ են։ Հետևաբար, որպեսզի պարզդառնա, թե իրականում հայկական շահի տիրույթում գործունեությունը ով է իրականացնում և ինչ խորությամբ, բովանդակությամբ, պետք է ընդամենը դա անել։ Ի վերջո, ազդեցության գործակալը դա քրեական օրենքով նախատեսված արարք է։ Քրեական օրենսգրքի 299 հոդվածի պետական դավաճանություն։ Եթե կան հիմնավոր կասկածներ առային, որ ընդդիմության շրջանում կան մարդիկ, որոնք իրականացնում են օտարերկրյա պետության շահերի ուղված գործունեություն, ապա ձեզ համար կարծում եմ բարձի իմ գործընկերը այդ մասին ասեց, որ դա կարելի է հաղորդում գրել հանցագործության մասին և վստահեցնում եմ, ձեր գրած հաղորդումները կունենան բոլորովին այլ ճակատագիր, քան մեր գրած հաղորդումները, որովհետև նոյեմբերի 20-ից հետո պետական դավաճանության հիմքով ներկայացվել է առնվազն 6 հանցագործության մասին հաղորդում, ձեզ ավաստիացնում եմ, որևէ մեկով քրեական գործ չի հարուցվել, քրեաիրավական տիրույթում այս հարցը քննության չի արժանացել։
Մյուս հարցը, ընդհանրապես ընդդիմությունները պետք է փորձեն ստիպել իշխանությանը առավելագույնս հանրային դարձնել իրենց քաղաքականությունը։ Այսինքն, ստիպել, որպեսզի պատմեն, թե ինչ է տեղի ունեցել, ստիպեն ստրես տեստերի միջոցով, սուր ելույթների, հարցերի միջոցով, որպեսզի ասեն, թե ինչ է տեղի ունենում և ամենակարևորը, թե ինչ է տեղի ունենալու, ինչ է մեզ սպասում։ Եվ այս դիսկուրսի մեջ իհարկե երբեմն դա հանդիպում է իշխանության բավական էմոցիոնալ արձագանքի, շատ էմոցիոնալ, որտեղ փորձում են այսպես ձևակերպել, որ մենք փորձելով ճնշել իշխանությանը և ստիպել նրանց հրապարակային դաշտում գործել, ինչ-որ շահեր ենք սպասարկում օտար, թե այդ շահերը որտեղ են սպասարկվում մեր կողմից առնվազն տարակուսելի, թե անհասկանալի է, բայց երբ որ մենք փորձում ենք, ասենք, խոսենք հրապարակային մարդկանց, ասեք, մեզ ասում եք փակ հանդիպենք, բայց ինչի փակ հանդիպենք հարցը, ինչ ենք փակ ուզում դա հանդիպել, դուք ասեք պետական գաղտնիք կա, ես դա հասկանամ, որ պետական գաղտնիք ումից, ստացվել է այնպես, որ հայկական կենսական շահի տիրույթում գտնվող հարցերի վերաբերյալ մենք որպես կանոն, միգուցե նաև որոշակի բացառություններով, տեղեկանում ենք Ադրբեջանից ու Թուրքիայից, ինչ-որ մի պրոցեսի մասին, տեղեկանում ենք օտար պետությունից, ոչ թե հայկական պետությունից, այսինքն գաղտնիկ այդպիսին որպես ես ունեմ հիմնավոր և ողջամիտ կասկած, որ գաղտնիկը ոչ թե վերաբերվում է մեր հակառակորդ պայմանական թշնամի պետություններին, այլ մեր ժողովրդից միգուցե։ Հետևաբար փակ հանդիպումների տրամաբանություն այստեղ իմաստ ուղղակի չկա։ Մեր նպատակը, որպեսզի ժողովուրդը հասկանա ամենակարևորը ինչ է տեղի ունեցել, հիմա ինչ է տեղի ունենում և վաղը ինչ է տեղի ունենալու։ Փակ հանդիպումը այդ հարցը չի լուծում, հակառակը լրացնում, սնուցում է կոնսպիրոլոգիան, մասնավորապես high life ինչ-որ անհասկանալի մի ֆեյսբուքյան էջ սկսում է տարածել սուտ տեղեկություններ փակ հանդիպումից, դե հետո գնա դա 100 մարդու հիմնավորի բացատրի, որ դա այդպես չի, որտեղ ոչ հասցեատեր ունի, ոչ սուբյեկտա, ոչ անունը, դատարան չես կարող գնալ, ապացուցել չես կարող, դա այդպես է ձևավորված, հիմա լավ է թե վատ է գնահատականի հարց է, դա այդպես է ամենայն դեպս, վստահություն իշխանության նկատմամբ, որ ազգային պետական կարևորագույն շահերի տիրույթում մենք ունենանք կոնսենսուս, ես ճիշտ ասած մի քիչ չեմ տեսնում, ես չունեմ անձամբ, վստահ եմ նաև իմ գործընկերները եւս։ Հիմա ամենակարևոր հարցը, պարոն Ռուբինյան, դուք ներկայացնում եք Հայաստանի Հանրապետությունը Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացում, ու այդպես է հայտարարվել։ Հայտարարվելը մի բան է, իրական մանդատ շնորհելը մեկ այլ բան է։ Երբ որ շնորհում ես ինչ-որ մեկին մանդատ, դրա իրավասություն ունի Հայաստանի Հանրապետության վարչապետը, որոշում է ստորագրում, նշանակելով այսինչ հանձնավորությանը, այսինչ թեմայով, այսինչ շրջանակներում, այսինչ լիազորություններով, այսինչ ժամանակահատվածում իրականացնել այսինչ գործունեությունը, ներկայացնելով Հայաստանի Հանրապետությունը։ Սա լեգալ, լեգիտիմ մանդատ է, որը ձեզ տալիս է հնարավորություն ներկայանալ ձեր վիզավի, այսինքն Թուրքիայի կողմից նշանակված ընդ որում, նախագահի կողմից հրամանագրով նշանակված փորձառու դիվանագետին և ասել, որ ես ես մարդն եմ, ես էլ իմ մանդատնա, ես էլ իմ որոշումնա, ես իմ լիազորություններնա, իսկ կարմիր գծերի մասին ես կխոսեմ իմ երկրում, ձևը գոնե այդպես եմ ես պատկերացրել։ Հիմա երբ մենք ձեզ ասում ենք, որ դուք մանդատ չունեք, նեղանում եք, ասում եք, որ դուք լիազորություն չունեք եւս նեղանում եք, երբ որ ասում եք, որ ընդդիմությունը փորձում է վարկաբեկել բանագնացին, բացարձակ, դե ճիշտը խոսենք, բանագնացն ինքն է իրեն վարկաբեկում, վարկագծով, այսպես ասած, ոչ հավասարակշիռ վերաբերմունքով եւ այլն, եթե մենք բանագնացը ունի այդպիսի խնդիր, ապա նա չպետք է գտնվի խորհրդարանում, որովհետեւ այլապես մշտապես գտնվելու է ընդդիմության թիրախում, դա ձևն է այդպես, դուք էլ որ լինեիք ընդդիմություն, դուք էլ էիք փորձելու կորզել առավելագույնը մեզանից որպես իշխանություն, թե մենք ինչ ենք բանակցում։ Եթե դուք ուզում եք դա գաղտնի պահել, դա պետք է ներ փորձառու դիվանագետ, սամավեն չափանիշներ, չափորոշիչներ և դրանով ընտրվեր կոնկրետ փորձառություն, գիտելիք, աշխատանքի փորձ, կապեր, հնարավորություն և այլն, ընտրվեր և ասել, որ ես մարդն եմ, բայց ինքը գաղտնիության ռեժիմում պետք է գործի, չեն բացահայտում, բանակցությունները չեն բացահայտվում։ Սա եւս, հիմա դա տեղի չի ունեցել, սա փաստ է, պարոն Ռուբինյան, դուք իրականում ունեք լեգիտիմության լուրջ խնդիր, դուք մանդատի բացակայության խնդիր է սա, հետևաբար ինչ-որ մի պահի նաև չզարմանանք, որ կարող է հենց այս ամբիոնից հայտարարվել, որ ես չեմ լիազորել
Ռուբեն Ռուբինյանին իրադարձությունների ոչ բարենպաստ զարգացման պարագայում եւ ասել, որ միակ մեղավորը ես եմ, միակ պատասխանատու ես եմ եւ այլն եւ այլն։ Ի վերջո պարզվի, որ Ռուբինյանը գործել է ինքնագործունեությամբ, որտեղ լիազորություններ չունի իր վրա ֆիքսած։ Այսքանն էի ուզում ընդամենը ձեզ տեղեկացնել, սիրելի հայրենակիցներ, հարգելի խորհրդարան, որ սա պետության համար կարևոր, հույժ կարևոր, կենսական կարևոր գործընթաց է, որում պետք է պահպանվեն պետականությանը բնորոշ բոլոր ատրիբուտները։ Սա պարտադիր պահանջ է։ Լրացրեք այդ բացը, պարոն Ռուբինյան։ Շնորհակալություն։